Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ հյուրը հայ գեղանկարիչ Ռաֆայել Մեգալն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Ես էլ շնորհակալ եմ։ Ռաֆայել, ձեր ինքնանկարը ներառվել է իտալական Ուֆիցի հանրահռչակ պատկերասրահի հավաքածուում։ Ինչպես եղավ, որ հայ գեղանկարիչը հայտնվեց համաշխարհային արվեստի մեծերի Լեոնարդո դա Վինչի, Բոտիչելի, Տիցիանի եւ մյուս հանճարների կողքին։ Բազմիցս ներկայացել եմ Իտալիայում եւ ցուցահանդեսների ընթացքում են երևի թե նկատել եւ մեծ դերակատարություն ունի նաեւ իմ ավակ ընկեր արվեստի քննադատ Դմիտրո Պապարոնին, որը որ ծնունդով իտալացի է եւ Իտալիայում շատ հայտնի արվեստի քննադատ է։ Խնդրեմ ներկայացնեք ինքնանկարի պատմությունը, երբ եք ստեղծել եւ ինչ տրամադրությամբ։ Ինքնանկարը COVID-ի ժամանակ եմ արել, ինչպես բոլորը տանը փակված, այնպես էլ ես տանը փակված արել եմ այդ նկարը եւ բնավ այդ ժամանակ չեմ էլ մտածել, որ Ուֆիցի պես թանգարանը կարող է վերցնի այդ աշխատանքը։ Տրամադրությունը կարծում եմ պարզ է արդեն փակված վիճակում։ Այսպեսի, հա, տրամադրությամբ, չէ, նկարի մեջ իհարկե չկա այդ տրամադրությունը, ես շատ հավանում եմ այդ գործը, երկրորդ ինքնադիմանկարս էր։ Եվ 2022 թվականից արդեն ինձ տեղեկացրեցին, որ Ուֆիցի պատկերասրահը հետաքրքրվում է իմ աշխատանքներով, ես նամակ ստացա եւ երկար էր ընթացքը, մոտ գրեթե 1 տարի տևեց, տարբեր փուլեր անցավ, մինչեւ արդեն որոշեցին, որ պետքա ձեռք բերեն իրանք այդ աշխատանքը։ Զգացողությունների մասին կարող ասեմ, զգացողությունները հպարտություն միայն, որովհետեւ կարծում եմ յուրաքանչյուր արտիստի երազանք է նման պատկերասրահում ունենալ աշխատանք, նման հանճարեղ անունների կողքին, ինչպես Ռաֆայել, Տիցիան, Միքելանջելո, Լեոնարդո, Բոտիչելի։ Ուզում եմ մի փոքր խոսեք նաև Ուֆիցի պատկերասրահի մասին։ Հետաքրքիր է, մասնագետները նկարներն ընտրելիս ինչով են առաջնորդվում։ Ուֆիցի պատկերասրահ ունի ինքնադիմանկարների առանձին սրահ, որոնց որ ժամանակ առ ժամանակ ցուցադրում է, և նա եթե ձեռք բերում է նոր աշխատանք, պատկերասրահ եթե ձեռք է բերում նոր աշխատանք, դա միայն ինքնադիմանկարներ են, շատ անվանի հեղինակներից։ Ռաֆայել, ձեր անցած ուղին բավականին տպավորիչ է, դուք մանկուց նկարել եք և ձեր մասին գովեստի խոսքեր են ասել արվեստի մեծերը, Հակոբ Հակոբյանը, Օհանդուրյանը և ուրիշներ։ Հետաքրքիր է, ինչպես չակերտավոր ասած նրանք կանխորոշեցին ձեր ապագան արվեստում եւ արդյոք պատկերացնում էիք, որ մի օր կգրավեք եվրոպացի խստապահանջ արվեստասերների սրտերը։ Շնորհակալ եմ։ Ես 9 տարեկանից սկսել եմ նկարել եւ հետո արդեն ուսանողական ցուցադրվել եմ բազմաթիվ անգամ այդ տարիքից եւ հետո արդեն երբ որ ուսանող էի, ընկերություն էի անում շատ մեծ վարպետների հետ, ինչպես նշեցիք, Հակոբ Հակոբյան, Գրիգոր Խանջյան, որը որ օգնեց կազմակերպենք իմ առաջի ցուցահանդեսը, Գրիգոր Աղասյան, առանձնահատուկ տեղ կտամ Հրայր Գրիգորյանին, որը որ ուսուցիչներ մեծ լումա ունի իմ արվեստում, և շատ հետաքրքիր բաներ ունեմ, տեքստեր ունեմ նրանց կողմից գրված, որոնք որ միջև հիմա պահում եմ, փայփայում եմ։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, պատկերացնում էի, որ կգրավեմ, ես իհարկե չէի պատկերացնում, որ Ուֆիցիում աշխատանք կունենամ, երազել եմ միշտ, երազել եմ և ոչ միայն Ուֆիցիում, որ աշխատանք ունենամ, բայց այսքան շուտ եւ երազանքը, որ ի կատարածվի, իհարկե մեծ պատիվ էր։ Իսկ տեսեք, դա եղել է ձեր երազանքներից մեկը։ Դուք այսօր կարող եմ վստահաբար ասել, որ այդ բարձունքը գրավել եք։ Ինչ ծրագրեր ունեք այդ բարձունքը գրավելուց հետո։ Ինչ երազանքներ ունեք։ Յուրաքանչյուր արվեստի գործ, եւ որ հայտնվում է որևիցե պատկերասրահում, յուրաքանչյուր ցուցահանդեսից հետո մի նոր
որ էներգիայով ես լցվում եւ փորձում ես առաջ նոր բարձունքների հասնես, շատ երազանքներ ունեմ, շատ բազմաթիվ այլ մեծ պատկերասրահներ ու ցուցադրվել, ճանապարհը, որը որ գրավում ես եւ անցնում ես առաջ, շատ բարձունքներ կան, որ դեռ գրաված չեն, բայց ճիշտ ասած նկարիչ է, ես կարծում եմ յուրաքանչյուր նկարիչ մտածում է իր մեջ դրա մասին, բայց արարելու պահին, ստեղծագործելու պահին, որ սկսես մտածել արդեն ինչ բարձրունք է մյուսը, որ նայ կանգնի, մտածեմ, նպատակ դնեմ, որ ուֆիցի ներավ մյուսը մետրոպոլիտենը կամ Թեյթը Լոնդոնի, եթե դու արժանի ես, դա ինքնաբերաբար կլինի, այդ բարձունքներին կհասնես, դու կարևորը քո գործը անես անկեղծ, մնացածը արդեն Աստծո կամքն է։ Եվ ձեր նկարները կարող ենք տեսնել Հայաստանի տարբեր թանգարաններում, ինչպես նաև աշխարհի տարբեր մշակութային օջախներում։ Կթվարկեք, որտեղ աշխարհի տարբեր այլ մշակութային օջախներում որտեղ կարող ենք տեսնել ձեր նկարները։ Ունեմ Իսլանդիայի պատկերասրահում, Մոսկվայի ժամանակակից արվեստի թանգարանում ունեմ աշխատանք, Հայաստանի ազգային պատկերասրահում, դե ուֆիցին գիտեք, Միլանի Դիոչեզանո թանգարանն է, Մակեդոնիայի ժամանակակից արվեստի պատկերասրահում, թանգարանում։ Մի քիչ խոսենք նաև համաշխարհային արվեստից։ Այսօր որտեղ են հաստատվում արվեստի նորարական մտքի նվաճումները։ Փարիզում, Նյու Յորքում։ Իհարկե Նյու Յորքն է, ինչ ծնվում է, ինչ նոր բան դուրս է գալիս, Նյու Յորքից է դուրս գալիս, Միացյալ Նահանգները, կլինի Նյու Յորք, կլինի Մայամի, և բայց ասեմ, շատ ակտիվացել է ազիական շուկան, վերջերս այնտեղ ցուցադրվեցի, շատ հայտնի գալերիա, Թանգ գալերիան, և կարծում եմ ապագան նրանցն է լինելու, արվեստի առումով էլ։ Եթե խոսենք հայաստանյան արվեստի մասին, ինչն է պակասում այսօր այստեղ և որն է նկարչի կամ առհասարակ արվեստագետի դերը այս առումով։ Հայաստանում մենք ունենք ժամանակակից արվեստի շուկայի պակաս, որովհետև չկա ձևավորված շուկա, ընդհանրապես ես կարծում եմ Հայաստանում արվեստի շուկա չկա ձևավորված, ոչ միայն ուր մնացել է ժամանակակից արվեստի, նախ եւ առաջ պետք է սկսել ժամանակակից արվեստի թանգարանից, նախ պետք է ունենանք ժամանակակից արվեստի թանգարան, ամենակարևոր բաներից մեկն է, վերապատրաստվեն արվեստաբանները մեր դրսում, նկարիչները մի քիչ ցուցահանդեսներ սկսեն համաշխարհային նայել, եթե իրանց չեն կարող թույլ տալ գնան, ներկա գտնվեն, գոնե այսօր պարկաստո ինտերնետի դարը կարող են այդպես շատ հեղինակավոր նկարիչների և գործեր տեսնել և ցուցահանդեսներ տեսնել, մի քիչ իրանք իրանց վրա աշխատեն, և առհասարակ մարդիկ, այն մարդիկ, որոնք որ արվեստի հետ բնավ կապ չունեն, այդ ցանկությունն է մեծ, որ մարդիկ էլ սկսեն, գիտեք, իրանց ժողովուրդը սկսի իր վրա աշխատել, որ սկսի գոնե մի փոքր հասկանալ, թե արվեստն ինչ է և ժամանակակից արվեստն ինչ է, մարդ պետք է շատ կարդա, շատ տեսնի, ուսումնասիրի, ժողովուրդն էլ պետք է ուզի, որ տեսնի լավ ինչ է կատարվում, այսօր դրսում ինչ է կատարվում, այսօր ինչ են անում, այսօր ինչ գներով է վաճառվում նկարներ, շատ կարևոր բան է, արվեստը պետք է մարդկանց լցնի, մարդկանց հույս տա, մարդկանց ուժ տա, վերջը-վերջո, ես չգիտեմ, իմ պատկերացմամբ առանց արվեստ կյանքը, դա կյանք չի, կյանքը արվեստ է, արվեստը կյանք է։ Ռաֆայել, այսօր հայ նկարիչներին համաշխարհային հարթակներում ներկայացնելու համար ինչ է պետք և արդյոք պատշաճ արվում այդ գործը։ Նախ ասեմ,
պետության մեծ օգնությունը պետք է լինի։ Դա երկրորդ հերթին։ Առաջի հերթին հենց նկարիչը ինքը պետք է նախ առաջինը աշխատասիրություն ունենա, ցանկություն ունենա, որը որ շատ ցավոք սրտի քիչ եմ տեսնում ես այսօրվա արվեստագետների մեջ, այդ ցանկությունը, բոլորը ծնվում են այն մտքով, որ իրանք Վան Գոգն են կամ Լեոնարդո Դա Վինչին են, դա սխալ է, մեծ աշխատասիրությունն է բերում այդ արդյունքները։ Եվ ուսումնասիրեն, ուսումնասիրեն, և մի անգամ ևս ուսումնասիրեն, տեսնեն ինչ է այսօր կատարվում համաշխարհային արվեստում, փորձեն ներկա լինեն մեծ ցուցահանդեսներին։ Այսինքն պետության գործոնից բացի նաև արվեստագետը պետք է ունենա ստիմուլ, այսպես ասած, առաջինը, և էլի մեծ դերակատարություն պետության կողմից պետք է լինի, որը որ ցավոք սրտի այսօր չեմ տեսնում։ Նյու Յորքի մետրոպոլիտեն թանգարանում ցուցահանդես են բացում, հայ մշակույթի գանձերը ներկայացնում են Մատենադարանի ձեռագրերից, ներկայացնում են Էջմիածնի գանձարանից գործեր, ինչ ես չեմ հասկանում, չունենք մենք այսօր ժամանակակից արվեստ, չէր կարելի նրանց կողքին նաև ցույց տալ ժամանակակից արվեստ, թե ինչ ունեցել ենք արդեն սկսվել է և վերջացել է դրանով արվեստը։ Այն նման շատ հարցեր կան, էլի, որ անդրադառնա մի մեծ հաղորդում պետք է նվիրենք դրան։ Եվ հաղորդման վերջում ուզում եմ նշեք, թե որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Բացարձակ արժեք ինձ համար սերն է, որը կա և արվեստում, և կյանքում, և ամենուրեք։ Ռաֆայել, շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզանից եմ շատ շնորհակալ։ Իսկ իմ այսօրվա արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում Իսահակյան 14 հասցեում գտնվող ԱԳԱ Image Studio-ին։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։